ինչքան ավելի հակահայ է այդ փաստաթուղթը, այնքան ավելի արագ է ստորագրվում, ինչքան հակահայկական է այդ ծրագիրը եւ այդ գործողությունը, այնքան առավել արագ է կատարվում։ Հիշեք Գորիս Կապան ճանապարհի հանձնումը, ինչքան արագ եղավ, ավելորդ ասել, որ առանց իրավական հիմքերի։ Մարդիկ Արցախ են հայաթափել մի քանի տարվա մեջ 120 հազարից ավել հայերի գաղթի ճանապարհին կանգնացնելով։ Այն ամեն ինչը, ինչ որ ծրագրավորված պիտի իրականացվի Նիկոլի Աթորի աշխավորելու համար, նույն կերպ շարունակում է իրականացվել։ Որևէ մեկը, ես կարծում, Հայաստանի Հանրապետությունում էլ չի կասկածում, նորից կրկնեմ, որքան հակահայկական լինի այդ պայմանավորվածությունը, այնքան առավել արագ պետք է կյանքի կոչվի։ Հայաստանի քաղաքացիներին կարծում ես գիտակցումը այլևս իմ բարերով չի որ գալու, ես դրա գիտակցումը կա, ես հասկանում եմ, որ այդ անզորության զգացողությունը սպանում է բոլորին եւ յուրաքանչյուրիս, բայց հիասթափությունը իհարկե դրա այդ հարցի լուծումը չէ եւ միակ տարբերակը անդադար հիշեցնելը իրենց պատասխանատվության մասին։ Ես հասկանում եմ, որ բոլորս կցանկանայինք, որ այդ պատասխանատվությունը վրա հասներ մի քայլ ավելի շուտ, օրինակ, մինչեւ ստեղ վերընկած անձնավորության այդ հանցավոր Նիկոլական հանցավոր խմբ կի մի ներկայացուցիչ կողմից վավերացվել, օրինակ ստորագրվել եւ հրապարակման ուղարկվել, բայց ապրում ենք այն իրականության մեջ, որի մեջ ապրում ենք։ Ցանկացած հակահայկականություն հիմա խրախուսվում է բոլորի կողմից, բացի հայ ժողովրդի։ Իսկ հայ ներողություն խնդրում, իսկ հայ ժողովրդի համար, եթե տեսախցիկները կպտտվեն, ապա իմ մեջքի հետևում կտեսնեն հազարավոր երկաթե շիթերը, որոնք պատրաստվում են Հայաստանի քաղաքացիներին ճնշելու եւ այդ բռնաճնշումների չափաբաժին ավելացնելու համար։ Մի քիչ պետք ուշացած, չի արդեն ստորագրել է։ Հիմա այստեղ ինչ պահանջով եք հավաքվել եւ ստիպազանը դեռ չեք ելի, որ գա ինչ է ասելու այստեղ։ Արդեն ստորագրած, ինչ պահանջի նախ նշանակության մասով, նշանակությունը օրենս դրական պահանջ է, Հանրապետության նախագահի կողմից պիտի ստորագրվի եւ հրապարակման ուղարկվի ուժը մտնելու կանոնների համապատասխան։ Ինչ վերաբերվում է նպատակներին, ես կխնդրեմ, որ հավաքը հրավիրող անձանց այդ հարցը ուղեք, ես ինչպես ցանկացած շարժմանը եւ ցանկացած հանրային հրավերի, որը ուղղվում է Հայաստանի քաղաքացիներին մասնակցելու Նիկոլի դեմ պայքարին, դրա շրջանակներում էստեղ եմ։ Ինչպես ես իմ խոսքում ասացի, այո, ես շատ ուրախ կլինեի, որ մենք մի քայլ առաջ կարողանայինք այդ հարցը լուծել, ձեր ասածին թույլ չտայինք, որ ազգային ժողովի մեծամասնությունը այդտեղ հասներ նրան, որ իրենք այդպես անխոչնդոտ եկեք անկեղծ ասենք, ընդունեին ընդամենը կես ժամվա մեջ այդ հակահայկական, հակասահմանադրական Հայաստանի Հանրապետության պետականության խարխլումը, սենց այսենց մի մատի հարվածով կազմակերպեին եւ իհարկե կուզենայի, որ այնպես լիներ, որ սա էլ չստորագրեր, բայց եկեք գոնե հասկանանք, որ երկու ժամ շուտ այս հավաքից իր ստորագրելը, խոսում է նաև նրա մասին, որ հանգարց ցույլ չտա, որ այս հավաքը որևէ կերպ իմաստավորվի, հանգարց ցույլ չտա, որ Հայաստանի քաղաքացիները իրենց մասնակից զգան այդ իրենց իրավունքների իրացմանը, Հայաստանում որոշումների կայացման գործընթացին։ Մի անգամ եւս կարծում ավ ներողություն ավելորդ չի հիշեցնել, որ Նիկոլ ասում էր, գալու եմ հրաապարակում, բեմից ստորագրեմ, ամեն ինչ ասեմ։ Հիմա լսել են, որ ժամը 4-ին քաղաքացիները հավաքվում են նախագահականի մոտ, երկու ժամ շուտ ստորագրել են տվել, որ արագ-արագ, հանգարց ոչ մի քաղաքացի չմտածի, որ իր խոսքը էս երկու նշանակություն։ Ձեր ասած Նիկոլի ասածին արդեն սովոր են, որ ինքը մի բան ասում, որ իր բան անում, դա արդեն նորություն չի, բայց ինչներ խոչընդոտում ձեզ որպես պատգամավորի գնալ եւ խորհրդանի դալիճում խոչընդոտել քաղաքական մեծամասնության կողմից, ինչպես դուք եք նշում, հակայի փաստաթղթի վավերացումը։ Ես կարծում եմ, դուք ինձ որպես ազգային ժողովի պատգամավորի գործունեությանը առավել քան ծանոթ եք, իմ խոչընդոտելու ցանկացած փորձի կասեցումը կարծում եմ տեսել եք իրենց ՊՊՑ աշխատողների կողմից, դա ամենևին չի նշանակում, որ ես դիճ շարունակեմ այս փորձերը, այդ իմաստով ամենևին ձեզ հետ վիճելու առիթ չկա, որտեղ համամիտ եմ։ Ինչ վերաբերվում է խորհրդանանում տեղի ունեցածին, ապա ամենայն հարգանքով իհարկե խորհրդանանում տեղի ունեցող պրոցեսների նկատմամբ եւ խորհրդարանական ինստիտուտի, բայց մի բան պարզ է, որեն փաստաթուղթը, որը եկել է խորհրդարան, ընդհանրապես պետք էր անել ամեն ինչ ցույց տալու համար այդ փաստաթղթի այդտեղ հայտնվելը, ոչ թե գնալ ու փորձել քննարկումներին մասնակցել, որտեղ այդ փաստաթուղթը ի սկզբանե իրավական հիմք չունի եւ քննարկում։ Իմ, եթե ինձ եք անձամբ հարցում որպես ազգային ժողովի պատգամավորի, իմ ուժերը անձամբ չի բավականացնում։ Տիկին Մկրչյան, գալով շարժմանը, թեև նախաձեռնող խմբի անդամ չեք, այդուհանդերձ մասնակցում եք ձեզ, ինչու չի ստացվում այդ վճռական փուլին հասնել, թեև հայտարարություններ են արվում այդ մասով, մեղավորները ովքեր են։
Շատ պարզ, ես բազմից եմ դրա մասին խոսել, Նիկոլի դեմ պայքարող մարդկանց մեջ, նորից կկրկնեմ, չեմ զլանա, կան մարդիկ, ովքեր համարում են, որ Նիկոլի դեմ կարելի է պայքարել մի փողոցում եւ մյուս փողոցում գնալ, օրինակ, իր հեղինակազրկված ԱԱՑ-ից որևէ մեկի հետ հանդիպել եւ իր անձնական հարցերը կարգավորել։ Իրենք մտածում են, որ կարելի է Իրենց թվում է, որ ոստիկանությունը կարող է այստեղ մի փողոցում ծեծի եւ ջարդի Հայաստանի քաղաքացին, այլ մյուս փողոցում ինչ որ մարդիկ, ովքեր պայքարում են Նիկոլի դեմ, գնան եւ այդ ոստիկանության սպաների ինչ որ կոմպլիմենտներ անեն, փորձելով իրենց համար ավելի կոմֆորտ իրավիճակ ստեղծել։ Երբ որ Նիկոլի դեմ պայքարող մարդկանց շրջանակը կբյուրեղանա այնքան, որ ես կեղծիքի փոխարեն կլինի վճռականություն պայքարի առանց Նիկոլին եւ իր ենթակառուցվածքներին առանձնացնելու, այդ ժամանակ պայքարը վստահաբար կհաջողի։ Ինչ Բերումա, թե ես ում նկատի ունեմ, ներողություն տպավորություն չստեղծի, որ հարցից խուսափել եմ ձեր, նկատի ունեմ բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց համակեցությունը այս կամ այն կերպ պատկերացնում են։ Անուններով ինչի չեմ նշում, որովհետև այդ մարդկանց ոչ թե պետքա պրոպոգանդել եւս մի անգամ իմ շուրթերից հնչեցնելով իրենց անունը, այլ հակառակը պետքա իրենց հանրային եւ հասարակական դիսկուրսից դուրս մղել, որտեւ իրենք խանգարում են իրական Նիկոլի դեմ պայքարի։